Մունիցիպալիտետի ժողովի նախագահ Սմբատ Գրիգորյանը։ Մի փոքր այսօր կպատմեք միջոցառման մասին, ինչ է սպասվելու այսօր միջոցառման։ Միջոցառումը մեր մոտ միշտ ավանդական է լինում, տերանականը միշտ ավանդույթ է ամբողջ ճանաչ աշխարհի համար, անդունեց կանզացիների համար, տոնական օրը և ավանդույթի համաձայն ամեն գյուղերից, շրջանից, տարբեր նույնիսկ հարևան հանրապետություններից ներկայանում են քույրեր, նշում են ավանդական տերանական օրը։ Նամանավանդ այս տարի 130-ամյակն է և ինչպես տեսնում եք, քույրերը առատ են, ամեն ինչ տոնական է։ Սա մի առիթ է, որպեսզի ևս մեկ անգամ խնդիրներ բարձրաձայնվեն, հա, այս անգամ ինչ խնդիրներ կբարձրաձայնվեն ու ընդհանրապես ինչ խնդիրներ կան։ Տերյանական օրը իմ կարծիքով երբևէ չի եղել խնդիրների բարձրաձայնման։ Նկատում եմ, երբ բարձրաստիճան պաշտոնյաները։ Երբևէ իմ աշխատած տարիների ընթացքում չի եղել տերյանական օրը երբևէ խնդիրների բարձրացման օր, տերյանական օրը զուտ տոնական օր է։ Երկի պարի ուրախության, այնպես չէ, որ տերանական օրը մենք հավաքվել ենք ինչ-որ խնդիրներ, ինչ-որ հարցեր շոշափելու համար։ Ընդհանրապես ինչ խնդիրներ ունի ջավախքի տարածաշրջանը։ Ես մի անգամ ևս իմ ելույթի, իմ հարցազրույցների մեջ ասել եմ, որ Մինոցմի դայ շրջանը որպես ջավախք աշխարհի մի մասը, որպես բնակչություն ունեցող շրջանը, որպես 32,000 բնակչություն ունենք, խնդիրները այնպիսին չեն, որ կարելի ասել անլուծելի են կամ ընդհանրապես չլուծվող են, խնդիրները երբևէ միշտ եղելու ու մնում են, բայց խնդիրների լուծելու ձևեր կան, կոնկրետ ես որպես մունիցիպալիտետի ժողովի նախագահ գտնում եմ, որ այն խնդիրները չեն, որ չլուծվի կոնկրետ մեր համար։ Թե բնականաբար հիմնական մեր խնդիրները ես ասել եմ միշտ ճանապարհային խնդիրները։ Ինչու ճանապարհային, դուք գիտեք, հիմա մենք ապրում ենք 21-րդ դարում, հիմնական խնդիրը որպես զարգացած երկիր, որպես մոցմինան համարվի անմաս են չմնա այդ ամբողջ համաշխարհային քաղաքացիական զարգացումը, մենք նույնպես կգտնվում ենք առաջարկի ճանապարհային խնդիրը։ Իսկ մնացած սոցիալական խնդիրները, կախված ջրի հարցը, լույսի հարցը, գազի և այլ, այդ ամեն հարցը լուծված է։ Կան գյուղեր, որ հիմա գազաֆիկացված չեն, ես կգտնվում ենք որոշ ժամանակ հետո այդ գյուղերը նույնպես պետք է գազաֆիկացվեն։ Ջրի խնդիրները լուծված է, սոցիալական խնդիրները հիմնականում զբաղվող գյուղատնտեսությամբ համարում ենք այս պահին, որտեղ գիտեք համաշխարհային ուղղմենի կրիզիսը, դոլարի հետ կապված նույնպես մեր շրջանը ազդել է, որտեղ գյուղատնտեսական շրջան իրացման խնդիր ունենք, հիմա գյուղատնտեսների։ Ես որ գտնում եմ առաջիկայում այդ հարցը նույնպես պետք է ժամանակակից։ Իսկ բերքատվությունը ինչպես, ընդհանրապես տեղի բնակիչները ինչով են զբաղվում, հիմնական զբաղմունքը։ Ընդհանրապես սովետի նախկին խորհրդային շրջանի հետ ժամանակներից եկած է, որ Մինոցմի դայ շրջանը, նախկինում Բոգդանովկայի շրջանը համարվում գյուղատեսական շրջան, մեր զբաղմունքի հիմնական անասնապահությունը դաշնապահությունն է։ Անասնապահությունը որպես բարձր արդյունավետ գյուղատեսական ճյուղ դիտվում է նորմալ առաջնահերթ, ու դաշտավարությունը հիմնականում զբաղվում է հարթու ֆինանսավորությամբ։ Իմ կարծիքով բարձր մթերատու սորտեր ունենք, մենք տեսակներ ունենք, որը կոնկրետ նոթմինդայի պայմաններում արդյունավետ է, և այս տարի բարձր բերքի սպասելիքներ ունենք, իհարկե, եթե ասենք կարկտահարություններ տեղի չունենան և այլն, ու արդեն երևի չէ, որտեղ արդեն հունիսի վերջն է։ Եվ մթերատվությունը շատ լավ է նույնպես, խոշոր երջանալ ասումները կարկտահարություն ուղեր ունենք, նույնպես բարվոք է, կարծիքով մենք իրացման խնդիր չենք ունենք, մեր հիմնական զբաղմունքը տարել, գյուղատեսությամբ։ Իսկ ավտագաղթը ինչ իրավիճակ է ձեր մոտ, գիտենք, որ դա մեծ խնդիր է։ Ուրեմն շատ արդյական հարց է ավտագաղթը, մեր մոտ ավտագաղթը այս պահին իմ կարծիքով, սա իմ անձնական կարծիքով, որպես շրջանի նաև քաղաքացի, իմ կարծիքով մեր մոտ ավտագաղթ չկա, ես ապրում եմ գյուղում, Կան, ապրել եմ արժուշտ, այս ապրում Գորելոկայի, մեր գյուղում երևի հիմա եթե մենք երկուսով քնդրենք տուն գնելու հաստ չկա, այսինքն ամբողջ տները զբաղված են, փակուր չկա այս պահին, և ամբողջ այդ կարծիքը նաև կարող են տարածել շրջանի վրա, այսինքն սոցիալական խնդիրները բավարարելու հետ մեկտեղ արտագաղթը կանգ է առնում, ինչու, որովհետև մեր երիտասարդը գնում է ասենք
Այլ ես դներ աշխատանքի եւ այնտեղ սոցիալական պայմանները լավ են լինում եւ այլն, դրանք չէ վերալել, բայց որ մենք գալիս են արդեն իրանք են ուղիտ ասած նախքին տուն են, մտածում են որ մեր մոտ սոցիալական վիճակը լավ չէ, ունենք ճանապարհներ հենց այսօր կենթանի փաստ Գանձագյուղում անում ենք ասֆալտապատում եւ լուսավորում բնական փողոցներ։ Այնպես որ ես գնում եմ որ նոր երիտասարդությունը պետք է վերադառնա եւ այստեղ արտագաղթի ծնունդը ունենա։ Իսկ ցնունդության մակարդակը ինչպես է, գուցե հարցը ճիշտ հարցը իրոք չի։ Շատ ճիշտ հարց է, շատ տեղին հարց է։ Ուրեմն մենք մունիցիպալիտետում մի ժամանակ 7 տարի առաջ սոցիալական խնդիրներ ծրագրության վերաբերյալ չենք կարողանում ցույցներ։ Հիմա մունիցիպալիտետի բյուջեն ունի որոշակի գումար սոցիալապես անապահով ընտանիքներին օգնելու համար։ Եվ սա նախկինում գերխնդիր էր, հիմա այդ հարցը որոշաբով լուծված է։ Օրինակ անցած տարի Նինոց Մինդայի շրջանում ծնվել է մոտավորապես 480 երեխա։ Սա մեր շրջանի համար մակարդակը գնալով բարձրանա ծնելիության թե՞ մակարդակը բարձրանա, այո, դեմպերը այդպես էր, որ թվերը ցույց են տալիս, որ մակարդակը բարձրացավ։ Իսկ եթե վերադառնանք տերյանական այս օրերի հետ կապած, մենք եղանք թանգարանում, այնտեղ կային բազմաթիվ խնդիրներ, այդ առումը, այդ ուղղությամբ ինչ-որ բան է ձեռնարկվում։ Հիմա թանգարանը նախկինում բյուջեն շատ թույլ էր, այս տարի նախանցած տարի այսքան նոր բյուջեով, հին բյուջեով արդեն մոտավորապես 12000 լարի սահմանները դասում, որը հիմնականում աշխատավարձի ֆոնդի վրա է ծախսում։ Մենք արդեն միջոցներ ունենք մեր շրջանի տեղական բյուջեից, որպեսզի կարող մյուս տարի, հաջորդ տարի, որպեսզի կարողանանք այդ հարցը լուծել, այսինքն որոշակի գումար ենք պատրաստել, որպեսզի թանգարանի քննությունները լուծենք, ժամանակակից տեսքի փոխելու դերերի, լույսերի հարցը եւ այլն։ Այնպես որ ես գիտեմ մյուս տարի համոզված եմ, որ երբ հանդիպենք այդ թանգարանի հարցը իսկ աշխատողները խնդիր չունեն, նրանք բավականին լավ աշխատավարձ են հասկանում, նա բարձրացնում են, միայն որոշակի թանգարանի հետ հարցեր խնդիր ունեն։ Ռեսուրսալ ուծելի հարցեր։